Ես չեմ հավատում այդ արցունքներին, ես զայրանում եմ ձեր արցունքների վրա, զայրանում եմ, որտեւ դա 100 մի դար առաջվա բան չէ, որ դուք չէիք կարա ներգործություն ունենալ։ Դուք այդտեղ կարայիք մասնակցեիք, դուք կարայիք մասնակցեիք 20 թվականի ձմռանը, դուք կարայիք մասնակցեիք, եթե լավ փողոց դուրս եկող չէ, 21 թվականի ընտրություններին, դուք կարայիք մասնակցեիք բոլոր այդ շարժումներին, անունները արդեն մոռանում եմ, ընդդիմության, փրկության, ես չգիտեմ, խառը շարժումներին, սրբազան շարժմանը, մի ձև արա, մի բան անեիք, ոչ մի բան չեք արել, գալի նայում եք, այդ կինը պատմում է, ոնց ադրբեջանցին եկավ, մտավ իր տունը, սպանեց կենդանուն, վառեց շորը, եսի ինչ արեց։ Այդտեղ մենք պատմություններ կա, որ ասքի վախենալու է պատկերացնել ինչ էլ ա եղել։ Ու դուք դա նայում եք ու լացում եք, բայց ոչ թե լացում եք, որտեվ դուք որևէ բան չեք արել, այլ լացում եք, որտեվ դա գեղարվեստական ֆիլմ եք նայում, էլի։ Ես չեմ հավատում այդ արցունքը, չեմ հավատում, ոչ թե չեմ հավատում, ես տեսնում եմ, որ դուք լացում եք, ես չեմ հավատում դրա իսկությանը։ Դա ուղղակի դուք նայում եք, ոնց որ Տիտանիկն են նայում լացում, այդ դուք Տիտանիկ եք նայում։ Մեղք էր, Դիկապրիոն սգեց։